Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Ինձ արդեն 3 կառավարության նիստին չզեկուցվող հարցով ոստիկանների աշխատավարձը 100%-ով բարձրացվեց, ասած ընտրություններին ընդհանրաց, սրա մեջ հատուկ ուղեց տեսնում եք։ Միանշանակ, այո, եւ ընդհանրապես բազմաթիվ էին տեղեկատվությունը, որ այս ընթացքում, երբ որ ոստիկանները 24 ժամյա ռեժիմով զբաղված էին ընդդիմադիրներին վերահսկելով, ընդդիմադիրների հավաքները ցրելով, ընդդիմադիր տարբեր գործիչների, ակտիվիստների հանդեպ ոչ համարժեք ուշ կիրառելով, նրանք ստացել են նաև լրավճարներ։ Միանշանակ սա հստակ ուղերձ է այս ընթացքում, երբ որ մենք ահազանգ ստացանք, օրինակ, որ շտապօգնության աշխատողները, եթե հաստատեցին նաև շտապօգնության բժիշկները, ուշացել են նրանց աշխատավարձերը, երբ որ մենք ահազանգեր ենք ստանում տարբեր հիմնարկներում այլևս աշխատավարձերի հետ կապված մտահոգությունների մասին, այս ֆոնին գնալ ոստիկանների աշխատավարձերի բարձրացմանը, սա հստակ իմ կարծիքով մեսիջը հստակ ուղերձ է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այն ինստիտուտները, որոնք ապահովելու են, այսպես ասեմ, քարոզարշավային իր անվտանգությունը, այդ ինստիտուտների աշխատավարձերը բարձրացնել։ Ես կրկնում եմ, Հայաստանում բարձր եւ արժանապատիվ պիտի լինեն բոլորի աշխատավարձները՝ բժիշկների, ուսուցիչների, կորոնավիրուսով հիվանդների հետ աշխատող բժիշկների։ Ես վստահ եմ, որ նրանք եւ կուզենան, որ նրանք շատ ավելի բարձր վարձատրվեն, բայց առանձնացնել մեկ սեգմենտ, անտեսելով մյուսին, ուսուցիչներին, բժիշկներին, չգիտեմ, այլ սեգմենտներին անտեսել եւ հատուկ շեշտադրում անել այն սեգմենտին, որի վրա ուժային կառույցի, որի վրա իր հենարանն է տեսնում Նիկոլ Փաշինյանը ընտրական process-ները, իհարկե ես էստեղ տեսնում եմ առաջիկա խորհրդանական ընտրություններին ուղված, այսպես հա, հստակ մեսիջ։ Հարցեր։ Եվ ես եթե